Անցած տարի ՊՕՄ վարչապետի երբ որ մենք ներկայացնում էինք 2017 թվականի բյուջեն եւ ազգային ժողովում եւ հանրության հետ հաղորդակցվելիս մենք բազմիցս նշեցինք, որ կապիտալ ծախսերը, որոնք որ մենք նախատեսում ենք 2017 թվականի բյուջեում, բնականաբար մեզ համար դա բարձր հավակնություն չի, եւ եթե տնտեսական իրավիճակը ավելի լավ լինի, քան մենք ակնկալում ենք, եւ մեր ջանքերի արդյունքում հարկահավաքումը շատ ավելի բարձր լինի, քան թե դրված է 2017 թվականի բյուջեում, մենք լրացուցիչ միջոցները կվերաուղենք կապիտալ ծախսերին, ինչի, որովհետեւ 3.2% տնտեսական աճը, ըստ վարչապետ, դա մի քանի անգամ նշվել է, որ դա մեր թիմի ամբիցիան չի, եւ մեր թիմի ամբիցիան շատ ավելի բարձր տնտեսական աճը, եւ մենք միջնաժամկետում հավակտում ենք ունենալ շատ ավելի բարձր տնտեսական աճի ցուցանիշներ։ Իսկ դրա պայմաններում շատ կարեւոր է, որ լրացուցիչ միջոցները մենք վերաուղենք կապիտալ ծախսերին։ Մենք մի քանի ռաունդով պարոն փոխվարչապետի մոտ եւ միջազգային դոնոր ֆինանսական կազմակերպությունների հետ եւ մեր գործընկերների հետ ունեցել ենք քննարկումներ, որպեսզի նախապատվություն տանք այն ծրագրերին, արտաքին ֆինանսավորման այն ծրագրերին, որոնք որ կապիտալ բնույթի են, եւ այդ վարժությունը ավարտված է շուրջ 98 միլիոնի չափով։ Մենք առանձնացել ենք այն ծրագրերը, որ կարելի այս տարի իրականացնել, սակայն այստեղ պետք է նաեւ հաշվի առնել մի երևույթ, որ 98 միլիոն դոլար, երբ որ մենք արտաքին միջազգային ֆինանսական կազմակերպությունից վերցնում եւ ծախսենք կատարում, դա որոշակիորեն ազդում է նաեւ պարտքի եւ դիֆիցիտի ցուցանիշի վրա։ Մյուս կողմից, որպեսզի մենք, քանի որ ասել ենք, որ պարտքի ցուցանիշը միջնաժամկետում կառնացման համար մեզ համար պրիորիտետ է, կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք պարտքը միջնաժամկետում կառնացնել։ Այստեղ ունենք մենք նաեւ լավ լուր, պարոն վարչապետ, դա մեր հարկահավաքման ցուցանիշն է առաջին երամսյակում։ Առաջին երամսյակում մենք 1,135 միլիարդի ադեկվատ ծրագիրը գերակատարել ենք, որը դրված էր երամսյակային կատարման համար։ Այսինքն շուրջ գերակատարել ենք 11.5 միլիարդ դրամով, դա նշանակում է, որ եթե այդ վարկագիծը մենք կարողանում ենք պահպանել, իսկ մենք կարծում ենք, որ մեր ՊԵԿ-ի գործընկերները բավականին ագրեսիվ են, որպեսզի բարեփոխումները իրականացվեն հարկայինում եւ մաքսային քաղաքացիական ոլորտում, մեզ համար հասանելի կլինի շատ ավելի բարձր ցուցանիշ։ Շուրջ 50 միլիարդով մենք կարող ենք բարձրացնել հարկային եկամուտները եւ միևնույն ժամանակ այդքան էլ կատարենք կապիտալ ծախսեր, որպեսզի մենք տնտեսական աճի ցուցանի շատ ավելի բարձր մենք թիրախավորենք 2018 թվականին։ Իհարկե այստեղ պետք է հաշվի առնել նաեւ մի բան, որ դա կան որոշակի ռիսկեր, մենք ընդունում ենք, որ շատ բարձր ցուցանիշ ենք սահմանում ՊԵԿ-ի մեր գործընկերների համար, մենք իհարկե ամեն ինչ կանենք, որպեսզի այն բարեփոխումները, պարոն վարչապետ, որը որ դուք հանձնարարել եք եւ որը որ ՊԵԿ-ի մեր գործընկերները իրականացնելու ենք, նաեւ մենք ֆինանսների նախարարությունը կփորձի օժանդակել, որպես շատ արագ դա կյանքի կոչվի։ Եթե տարին տարվա ընթացքում 1,50 միլիարդի ավելացման դեպքում 1,187 միլիարդը մենք ունենանք դժվարություններ, բնականաբար մենք կճշգրտում կանենք ծախսերի ցուցանիշը, որպեսզի նորից եմ ասում, պարտքի ցուցանիշը մեզ մոտ գերած չլինի եւ միևնույն ժամանակ մենք չունենանք ավելի բարձր պակասով։ Այդ պարագայում, պարոն վարչապետ, ես կխնդրեմ ձեր հանձնարարականը բոլոր գերատեսչություններին, որոնք որ մասնակցել են քննարկումներին պարոն փոխվարչապետի մոտ, որպեսզի մեկ շաբաթի ընթացքում ներկայացնեմ բյուջետային հայտերը, որովհետեւ այս կապիտալ ծախսերը անելու համար անհրաժեշտ է իրավական հիմք, եւ այդ իրավական հիմքը դա փոփոխությունն է 13-13 այն որոշման մեջ։ Անպայման շատ արագ ներկայացնեմ բյուջետային հայտերը ֆինանսների նախարարություն, ձեր հանձնարարությունը նաև ֆինանսների նախարարությունը, որպեսզի ամբողջությամբ ամփոփի եւ փոփոխություն մտցնենք մենք 2017 թվականի բյուջեում։ Մի կողմից թույլ տանք, որպեսզի այդ կապիտալ ծախսերը 2017 թվականին արդեն մեկնարկենք եւ արդեն արագ իրականացնենք, եւ մյուս կողմից մենք բալանսավորենք բյուջեն։ Այսքանը շնորհակալություն։ Շատ լավ, հանձնարարականը պարզ է, ես երկու խոսք ուզում եմ մեկնաբանել։ Նախ ՊԵԿ-ի աշխատանքը առաջի քվարտալ գնահատում ենք լավ, եւ դա է մեզ իրավունք տվել նման գործողությունների գնանք։ Երկրորդը, մենք այս քայլին գիտակցաբար գնում ենք եւ հատուկ ընտրություններից հաջորդ կառավարության նիստին ենք ասում, որպեսզի որևիցե մեկը մեզ չմեղադրեր, որ մենք պոպուլիզմով ենք զբաղվում, որովհետեւ այս լուծումը մեր մոտ նախապատրաստված էր միջև ընտրություններ։ Երրորդը, մենք շատ լավ գիտակցում ենք, որ ՊԵԿ-ի առաջ դնում ենք բավականին ծանր խնդիր։ Սա ընդհանրապես աննախադեպ է, երբ որ տարվա մեջ մենք գնում ենք պլանը դնելու ժամանակ 17 թվականին դրել ենք բավականին բարձր,
Պլանը գերակատարելու պարագայում մենք պլանը փոխում ենք։ 4. Մենք սպասում ենք ՊԵԿ-ից 2-րդ փուլի բարեփոխումների ծրագիրը եւ ամեն ինչով աջակցելու ենք։ 5-րդը. Մենք շատ լավ գիտակցում ենք ինչ խնդիր են դրել եւ տարվա վերջ գնահատական տալուց հաշվի ենք առնելու բոլոր այս փոփոխությունները եւ 6-րդը. Բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը բյուջեի 13-13 որոշման հետ կապված։ Ինչքան ժամ կենք տալու։ Ցանկալի է 2-3 օրվա ընթացքում, պարոն վարչապետ, մենք էլ կօժանդակենք մեր գործընկերները, որպեսզի մյուս շաբաթ փորձենք հասցնենք միջև կառավարության նիստը ներկայացնել։ Պայմանավորվեցինք։ Շնորհակալություն։